Հայտնեցիք, որ 14 նույնականացվածի փոխանե այս պահին 15-ի տվյալներն են նույնականացված, զոհերի մասնային խոսքը, դա ամհետորած քաղաքացիներից մեկն է։ Այո, այո։ Խնդրեմ դուք ներկայացեք ինչ տարբերակություն։ Շատ լավ, վերջի նորությունները հետևյալն են։ Մենք ունենք 16 մահացած քաղաքացի, որից նույնականացումը արդեն ունենք 15 քաղաքացու եւ անհետորածների թիվը դարձել է 3-ը։ Ինչ աշխատանքներ են այս պահին իրականացվում հովացման որոնողապետարանական 3 օրից ավել է ինչ իրականացվում է որոնողապետարանական, ինչպես նաեւ հրդեհաշիջման աշխատանքներ, այս պահին իրականացվում է հովացման աշխատանքներ, քանի որ կրակը մարվել է, ուղղակի պարբերաբար հովացում են տանում, որպեսզի կրակ չառաջանա։ Որոնողափրկարարական աշխատանքներ են սպային ինտենսիվ իրականացվում, ներգրաված են հրշեր փրկարարական ներջոկատները, ինչպես նաև կարմիր խաչի ներկայացուցիչները եւ ոմը։ Քանոսեն, մոտավորապես պատկերացում կա, թե որքան ժամանակից հնարավոր կլինի մոտենալ արդեն բուն պայթյունի վայրին, այսպես ասած էպիկենտրոնին, քանի որ իրավապահներն են նշում են, որ այս պահին ըստ էության քննություն չեն կարողանում իրականացնել, քանի որ պայթյունի վայրին արդեն 3 օրից ավել է, ինչ իրականացում են որոնողափրկարարական, ինչպես նաև տարածքի մաքրման աշխատանքները։ Ես հստակ չեմ կարող ասել, թե երբ կհասնեն ձեր նշված վայրին, բայց ոչ մի վայրկյան աշխատանքները չեն դադարում, այսօր գիշերել եւ անընդհատ աշխատանքները իրականացնելու են, որպեսզի ամբողջությամբ թե կարողանանք ենթադրյալ քաղաքացիներին, ովքեր անհետ կորած են ու գտնվում են փլատակների տակ, նախ առաջինը իրանք դուրս բերենք, հետո քանի որ կա շենքի փլուզման վտանգ, շենքը կարծում եմ կապամոնտաժվի, ընթացքում նաև տարածքի մաքրման աշխատանքներ իրականացնեն, որպեսզի մեր գործընկերները ուժային կառույցների կարողանան իրենց գործողությունները իրականացնել։ Պարոն Կոստանյան, ստացվում է 3 անհետ կորած քաղաքացիներին գտնելուց հետո որոնողափրկարարական աշխատանքները դադարեցվում են։ Ոչ, դեռ կշարունակվեն, երբ որ երրորդին գտնենք որոշակի ժամանակահատված, կարծում եմ կշարունակվեն, որովհետև գուցե լինի մարդ, ով փլատակների տակ է, իր մասին ինֆորմացիա չկա, մենք չենք ստացել, գուցե նաև նման պատկեր ունենք։ Ամեն դեպքում այդ ինտենսիվ աշխատանքների ընթացքում որոնողափրկարարական աշխատանքները շարունակվելու են, տարածքի մաքրման հետ մեկտեղ զուգահեռ։ Իսկ փրկարարների թիվը այս ընթացքում նվազել է, թե նույն։ Չէ, ինտենսիվությունը պահպանվում է։ Փոխնախարար Համբարյանը մեսեջում նշում էր, որ փրկարարների շարքերում կամավորներ չկան, բայց մենք ականատես ենք լինում այսօր ամբողջ օր այստեղից աշխատում ենք, որ կամավորներ գալիս եւ անցնում են, օգնում են, ստացվում է, այսինքն կամավորներն են այս պահին աշխատում փրկարարների հետ համատեղ։ Գուցե խոսքը գնում է ՈՄԱ-ի կողմից կամավորների, ովքեր գալիս են եւ միանում են նրանց, կարծում եմ տեղեկատվությունը այդ մասով է։ Պարոն Կոստանյան, եւ 3 հաղորդվում էր, որ օրինակ փրկարարներից կան մարդիկ, որոնք ծխահարվել են, դրանից հետո այլևս նման տեղեկություն չկար, հիմա ծխահարված փրկարարներ այլևս չկան, ծխահարված փրկարարներ կամ վնասվածքներ ստացած, ծխահարված եւ վնասված ստացած փրկարարներ մենք ունեցել ենք միայն առաջի օրը, կապված հրդեհի ծավալների հետ, բոլոր փրկարարները ստացել են բուժօգնություն եւ վերադարձել են շարքեր։ Պարոն Կոստանյան, այսօր նաև ռումբերի մասին ահազանգեր եղած բարձրոցի մետրոյի կայարաններում, այդ ահազանգերը այն է հիմնականում ստանում է ինչպես գրավոր եղանակով զանգի միջոցով, եկեն նշվում է, որ օտարերկրացիներն են մեծ մասին, ինչ տվյալներ կան այս առումով։ Տվյալները հետևյալն են, մեծամասամբ տեղեկատվությունը փոխանցվում է էլեկտրոնային նամակների միջոցով, վերջին շրջանում հիմնականում ուղարկում են քաղաքապետարանի էլեկտրոնային հասցեին, այսօրվա նամակը փոխանցվել է այն քարտուղարությանը, այս անգամ մեզ է ուղված եղել։ Մեկ դեպք ոստիկանությունը բացահայտել էր այս վերջին շրջանում Գյումրիում ահազանգի հետ կապված, չպատասխանեցիք հարցի մյուս հատվածին, օտարերկրացիներ են հիմնականում թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Էլեկտրոնային տարբերակով են ուղարկել եւ ես չունեմ տեղեկատվություն, թե դա որ երկրից է արվել ու օտարերկրացիներ են, թե այդ առումով ես տեղեկատվություն չունեմ։